Պիտի շարունակենք մեր սերտողությունը, որ սկսանք դաստիարակության մասին, մինչև մեկ բան հստակ եղավ, ովև մեկ դաստիարակություն ուսուցմունք առանց Աստուծո խոսքին հիմարության գարաչնորդ է։ Ինչ դաստիարակություն որ լա, պետք է հետը ընթանա Աստուծո խոսքը եւ համապատասխանի Աստուծո խոսքին։ Սկսանք նայելու թե ինչպես պետք է դաստիարակել բզդիկները։ Պիտի շարունակենք այսօր այդ նույնը եւ վերջացնենք այս մասը եւ քալ չորեքշաբթի դերգամի պիտի խոսենք ինչպես դաստիարակել հավատացյալներ, ինչպես պետք է դաստիարակվին հավատացյալները։ Ամենքսալ շատ լավ կասկնանք, որ բզդիկներ պետք է դաստիարակվին, պետք է սորվին, գիտություն ստանան, որպեսզի իմաստություն ունենան։ Եվ այսօր պիտի նայենք, թե ինչ բաներ կա կարևոր, որ Աստծո խոսքը գսե պետք է բզդիկներուն սորվեցնել, եւ ինչ բաներ պետք չէ սորվեցնել։ Առաջին նայենք, թե ինչ բաներ պետք է սորվին մեր բզդիկները։ Երրորդ Հովանու 4 գլուխը մեզի գսե, շատ հստակ կերպով գսե, ասկե ներողություն, երրորդ Հովանու 4 համարը, ասկե ավելի մեծ ուրախություն չունիմ, երբ լսեմ, թե որդիներս ճշմարտության մեջ կգալեն։ Կարևոր բանը, ամենակարևոր բանը զավակներուն համար, որ սորվին ճշմարտությունն է։ Ինչ է ճշմարտությունը։ Հիսուս ինչ ասավ, ես եմ ճամփան, ճշմարտությունը ու կյանքը։ Հիսուս է ճշմարտությունը եւ առաջին Հովանու առաջին գլխում մեջ գարտանք, որ Հիսուս փաններ, խոսքներ եւ Աստուծո Աստուծո խոսքը ճշմարտությունն է եւ ամենակարևորը մեր զավակներուն համար պետք է Աստուծո խոսքը սորվին եւ մեր առաջին կորձը պետք է լա Աստուծո խոսքը սորվեցնել, որովհետեւ ամեն բան անգե հարաճ կուքա, ամեն իմաստություն անգե հարաճ կուքա։ Գիտություն առանց Աստուծո խոսքին հիմարության գարաչնորդ է, բայց գիտությունը, երբ որ Աստուծո խոսքին հետ կընթանա, իմաստության գարաչնորդ է մեր զավակները։ Անշուշտ ինչ որ գսեմ այսօր մեր զավակներուն համար, մենք մեզ համար ալ գրնանք առնել, երբ որ գիտություն գամփարենք, ադիգա մեզի հիմարության կնադանել, եթե մեր գիտությունը Աստծո խոսքին հետ հավասար չի կալեր։ Ինչ բաներ կան կարևոր, որ մեր զավակները պետք է դաստիարակենք անոր մեջ։ Փիլիպպեցիս 4:8-ը մեզի կարևոր այս կետերը գշեշտ է, թե ինչ բաներ կան, որ պետք է մեր զավակները անոնց վրա կետրոնանան։ Կսե վերջապես եղբայրներ, ինչ որ ճշմարտությունով է, ինչ որ բարգեշտությունով, ինչ որ արդարությունով, ինչ որ մաքրությունով, ինչ որ սիրով, ինչ որ բարի համբավով, ինչ առաքինություն եւ ինչ գոհություն որ կա, անոնց մասին խորեցեք։ Հոս անոնց մասին խորեցեք կսե, անշուշտ, երբ որ բանի մասին խորինք, անոր վրա կմտածենք, ադիգա մեր խորելագերբին մաս կդառնա եւ ինչ լավ դիլար որ Աստուծո խոսքը իր բոլոր գադարելությամբ ճշմարտություն որ է անիգա որ մենք սկսենք անոր մասին խորիլ կամ մեր զավակներուն սկսենք սորվեցնել անոնց մասին խորելով այս բոլոր հատկությունները իրենց համար կարևոր պիտի նկատվին եւ պիտի կետրոնանան այն բաներուն վրա որ ճշմարտությունով է բարգեշտությունով է, արդարությունով, մաքրությունով, սիրով եւ բոլոր միսմնացած գեդեր, 8 գեդերը, որ այստեղ հիշեց։ Որովհետեւ սիրելներ, մեր մտքերը մեծ գործ կգադարեն։ Մենք շատ անգամ կմոռնանք մեր մտքին կարևորությունը եւ երբ որ մեր մտքերը գուտանք անպետք բաներու, մեր մտքերը գրնան սխալ դեղեր մեզ առաջնորդել։ Իսկ եթե մեր մտքերը Աստծո խոսքին վրա կգետրոնանան եւ Աստծո խոսքն է մեր մտածողության գետրոնը, նայեցեք ինչ կսե 2 Կորինթացիս
10:5 կսե մենք խորհուրդներ կքագենք եւ Աստուծո գիտությանը թեմ բոլոր հբարդացած բարձր բաները ու բոլոր մտքերը Քրիստոսին կհնազանդեցնենք։ Հիմա այսօր շատ անգամ խորին կսենք աշխարհը գլուխ արած կացած է եւ ամենտեղ չարություն կա, չար խորհուրդներ, չար գաղափարներ, միտքեր կընթարցակվին, կդարածվին եւ ասիգա գեցնելը անգարելի բան է։ Ոստերը գսե ինչ կսե մենք խորհուրդները կքագենք եւ Աստուծո գիտությանը թեմ բոլոր հբարդացած բարձր բաները ու բոլոր մտքերը Քրիստոսին կհնազանդեցնենք եւ քերի գնենք։ Ինչպես կրնանք այս բաներն էլ, երբ որ մենք մեր խորհուրդները կգետրոնացնենք Փիլիպպեցիս 4:8-ին վրա գտնվող այդ 8 գեդերուն եւ անշուշտ ճշմարտությունը վեր կբռնենք։ Կողոսացիս 3:16 Կողոսացիս 3:16 կսե Քրիստոսին խոսքը ծեր մեջ բնագի արադաբես ամեն իմաստությունով իրարու սորվեցնելու եւ խրադելու սաղմոսներով եւ օրհնություններով ու հոգեվոր երգերով ծեր սրդերու մեջ շնորհքով Աստված օրհնելու։ Այս համարը մեզի գսորվեցնե, որ եթե Քրիստոսի խոսքը մեր մեջը բնագի, մեր զավակներու մեջ սկիզբեն տնենք, անոնք իմաստությունով պիտի աճին եւ մեծնան Քրիստոսի մեջ, Քրիստոս իրենց սրդերու մեջ եւ պիտի անշուշտ վերջավորության նպատակը ան է, որ Քրիստոսի եկեղեցին զորավոր լա եւ երբ որ մեր զավակները այս ճշմարտությունով մեծնան իմաստությունով եկեղեցին ալ զորավոր պիտի լա, որտեղ պիտի օգտակար լան ուրիշներուն ալ։ Եվ առաջին Թեսաղոնիկեցիս 5:21 մեզի գսե ամեն բան փորձեցեք, բարին ամուր բռնեցեք։ Մեր զավակները վերջավորության պետք է գարենան զանազանել բարին չարեն։ Երբ հարցերու արժև կգտնվին, որ չեն գիտեր անոնք շիդագ են կամ սխալ են, պիտի փորձեն, տեսնեն, բայց երբ որ փորձեն, պետք է գարենան շիդագը վեր բռնել։ Եվ այս մեկը չի գնար բադահիլ, եթե Աստծո խոսքին ճշմարտությունը իրենց մեջ չբնագիր եւ այդ իմաստությունը չեն ստանար Աստծո խոսքեն։ Ինչ բաներ պետք է չսորվեցնենք մեր զավակներուն, արի չդանք, որ սորվին։ Հիմա քիչ վերջը պիտի խոսեմ անոր մասին, այսօր այն կապարը գար, պետք է ամեն բան սորվին, գիտնան, չարնալ, բարինալ։ Նայեցեք ինչ կսե այս համարը, Երեմիա 10:2 Ասկերուն ջամփաները մի սորվիկ, ասկերուն ջամփաները մի սորվիկ։ Հիմա երբ որ ճշմարտությունը գիտնաս, կարևոր է որ ճշմարտությունը գիտնաս, որպես երբ որ սխալը կա, շատ թույությամբ կարենաս զանազանել։ Այսօր միշտ կլսենք, որ պետք է մեր զավակները rounded կսեն անգլերենով, այսինքն ամեն բանը դեղյակ լան, որպես այս աշխարհի մեջ ապրին, լավ եւ քեշ, ամեն բան պետք է սորվին, գիտնան։ Ես կսեմ ցեզի ոչ, ինչ որ աստեղը Երեմիա 10:2-ն ալ գսե, շիդագը ճշմարիտ թող գիտնան, արդեն չարեն հերու պիտի մնան, որովհետեւ չարը որ սկսին սերդել, ինչ լսենք մտածելու խորելու մասին, երբ որ այդ խորհուրդները կսկսենք մեր մտքերու մեջ դառնալ, մեզի գնան շեղեցնել ճշմարտութենեն եւ բեչունինք չարը սորվելու, մեզի համար կարևորը բարին շիդագը ճշմարտությունը սորվիլն է։ Ռոմայցիս 16:19 գսե Քանզի ծեր հնազանդությունը ամենուն ծանոթ է, ուստի ցեզի համար ուրախ եմ, բայց կուզեմ, որ դուք իմաստունը լաք բարիին ու միամիտ չարին։ Իմաստունը լաք բարիին ու միամիտ չարին։ Մեզի համար կարևորը իմաստությունն է վեր բռնելը։ Չարու մեկ կողմիր, միամիտը լանք սանոր։ Բեչունինք անիգա սորվելու։
այսօր ուրիշ բանալ միշտ կլսենք, որ երբ որ մենք մեր զավակներուն գուզենք քրիստոնեական դաստիարակություն տալ, մանավանդ homeschooling-ի դունը դպրոց ծնողներուն համար կամ թե հոգևոր դպրոց գրգողներուն գսեն աշխարհի մեջ չեն թիմանար հետո երբ որ աշխարհ մտնեն չարը հանդիպի իրենց ինչպես պիտի թիմանան ցեզի օրինակ մտամ որ քերեցիկ օրինակ մնե որ գարտացի գսե parking-ի մեջը գսե մեկ շտեղը ձար մցան է բզդիկ ձար մցան է եւ անոր շուրջը ցանգաբատ թիր որ մեկը վրան չգող կրդե երբ որ այդ ձարը գամած կմեծնա գսե այդ parking-ի մեջը եթե ինքնաշարժեր ալքան անոր զարնվելու ինքնաշարժը կվնասվի եւ ոչ թե ձարը շատ քերեցիկ է այս մեկը օրինակ հուսամ գրծակ հետևիլ ուրեմն մենք պիտի աշխատանք տանենք որ մեր զավակները ճշմարտության մեջ հաստատվին բեցունին PhD դիդրոսը մեղքի մեջ որբեսի գարնան մեղքին թեմ տնել կարևորը այն է որ ճշմարտությունը գիտնան եւ այդ ճշմարտության մեջ աջին մեծնան Սամոս 118 8-9 Սամոս 118 8-9 գսել լավ է դերոջը հուսալ քան թե մարդոց աբավինին հոստերը ուրիշ կապար մնալ գսորվեցնեմ գուդա մեզի սորվեցնելու մեր զավակներուն ինչպես էսի ինչ բաներ չսորվեցնել աշխարհի ծևերը աշխարհը այսօր շատ մարդոց վրա վստահություն ունի հյումանիզմի բայց եւ իշխաններու բայց աստեղը գսե լավ է դերոջ ուսալ քան թե մարդոց աբավինիլ լավ է դերոջ ուսալ քան թե իշխաններու աբավինիլ մեր զավակներուն սորվեցնել դերոջ ուսալ եւ ոչ մարդոց եւ իշխաններու աբավինիլ բոլորովին աշխարհի խորհուրդներուն թեմ է ասիգա ուրիշ բան որ մեզի Աստծո խոսքը գսե մեր զավակները պետք չէ սորվին Արագած 19:27 գսե որտեղ իմ յետ գեցիր այն խրադին պետք գնելեն որը քեզ իմաստության խոսքերեն գխոդորեցնե ինչ որ սխալ է ինչ որ իմաստության Աստծո խոսքին ճշմարտության թեմ է անոնցմե հերու գեցիր գսե անոնք ոչ մեկ օգտագարություն ունին ուրիշ բան որ Սուրբ Գիրքը գսե պետք չէ անոնց յետևելալ Կողոսացիս 2:8 գսե զգուշացեք չլա թե մեկը ցեզ քերի դարձնե փիլիսոփայությունով ու փուչ խաբեությունով որ մարդոց ավանդության բես է ու աշխարհի սկզբունքներուն բես եւ ոչ թե Քրիստոսին վարդապետությանը բես ասոնք մանուկներու համար են բայց մեծերուս համար է ներաս խոսքերը սկուշը լանք փիլիսոփայություններու յետևե երթալ անոնք որ փիլիսոփայություններու յետևեն երթան վերջավորտան գշվարին իրենց քիծածը կմորնան ճշմարտությունը այլևս իրենց համար մոխրակույն կդառնա որովհետեւ փիլիսոփայությունը խափեական է ինչպես այս համարը գսե շատ անցիկ որ կճանչնամ որ փիլիսոփայություն գսիրեն կդեսնեմ որ շվարած վիճակ մունին երբ որ իրենց հավատքի մասին արցնես հստակ միտք մչունին չեն գնար բարձել հասկտ քեզի ասել թե ինչ բանի գավադան որտեղ փիլիսոփայությունը իրենց ուղեղը խանգարած է եւ աղդոդված է վերջին բանը որ պետք չէ մեր զավակներուն սորվեցնենք առաջին Դիմեթրիոս 6:20 գսե ով Դիմեթրիոս քեզի դրված ավանտը բահե փախչելով բիղձ ունայնափանություններեն եւ սուդերուն գիտության հագարագությունները ինչ որ սուդ գիտություն կհարաճացնե անոնց մե հերու գեցիր օրինակ համար գիտության մեջ սուդ բամը որ մենք շատ լավ գիտենք
evolution-ը, որ մարդը գաբիգե եկած է։ Այսպիսի բաներ եւ ասոնց նման ուրիշ բաներ որ կան, որ Սուրբ Գիրքին թեմեն, անոնց մե ըսկուշ եղիր։ Ուրեմն եթե բամը մեղքի առաջնորդ է, պետք չունենք անոնց մասին սորվել է։ Աստծո խոսքին հագարակ են, մեր հետ կապ չունին։ Եվ մենք որպես ծնողներ մեծ բարդականություն ունենք ասոր մեջ մեր զավակները ուղղելու դաստիարակության, որ Աստծո խոսքին սկզբունքներուն եւ կանոններուն վրա հիմնված է։ Հիմա վերջին բանը այս զավակներու գրթության մեջ նույն մնե որ ստեմ որ միտքենու ծայրեն անցուցի գսիկներս ասոր մասին չխոսի գոր կփախի գոր Okay հիմա սեբենք դե հասան մեր զավակները երկրորդական վարժարան որ մինչև այդ կրնան հոգևոր դաստիարակություն առնել եւ կարելիություններ կան կոնե միացյալ նահանգներու մեջ իսկ ինչ պիտի բադահի երբ որ պետք ունին մեր զավակները ավելի բարձր դիդրոս չսեմ ավելի բարձր գիտության որոնք գարկմկորձեր կան օրինակի համար բժշկություն որ high school-ով երկրորդական վարժարանով մեկը չի գնար բժշկություն ունել այդ բարակային ուր պետք է երթան մեր զավակները որովհետև ասենք թե այսօր դպրոցները բոլորնալ մեծամասնությամբ աշխարհիկ գիտություն գսորվեցնեն եւ ոչ մեկ կապ ունին Աստծո խոսքին հետ եւ մեր զավակները գրնան գլխի հանել իրենց հավատքեն հերացնել անշուշտ հոգևոր ասենք քրիստոնեական դաստիարակությամբ համալսարաններ կան որ գրնան հոներտալ բայց հոնալ հարց մգա դժվարություն մգա որովհետև ինչպես եկեղեցիներու մասին երբ խոսեցանք հոն ասենք թե շատ հարաբանություններ երբ կսկսին միասին կալ համայնքներ հոնդեր խանգարում առաջ կուքա որովհետև ամեն համայնք ամեն հարաբանություն անպայման Աստծո խոսքով չեն առաջնորդվիր եւ ցեզի օրինակներ բերի այնտեղ թե որքան սխալ բաներ կան հոն գնա այդ դժվարությունը հարաճ գալ իսկ եթե գարավարական կամ private դպրոցներ համալսարաններ բիդերտան հոն շատ լավ գիտենք թե ինչ կբադահի ուրեմն ինչ պետք է անենք մեր զավակներուն ուր պետք է գրգենք արդյոք Սուրբ Գիրքը պատասխան ունի ասոր ուղղություն գուտա մեզի եւ ցեզի բիդսեմ այո եւ այսօր գուզեմ երկու անցիկ ցեզի օրինակ բերել Սուրբ Գիրքի մեջ որ աշխարհիկ համասարաններ կացին եւ թիմացան եւ Աստուծո համար զորավոր անձեր քաչ առաջնորդներ եղան եւ առաջինը անոնցմե Մովսեսն է կարդանք Ելից 2:5-10 Ելից 2:5-10 գսե երբ փարավոնին աղջիկը քեդի չավլվածվելու անոր աղախինները քեդին եզերքը կբդդեին երբ շամփին մեջտեղը դաբանագը դեսավ իր աղախինը գրգեց որ փերավ զանիգա երբ բացավ դղան դեսավ դղան գուլար խղճած անոր վրա ուսավ ասիկա եբրայեցիներու դղակներն է այն ադենդողուն քույրը ըսավ փարավոնին աղջկան երթամ ու քեզի եբրայեցիներեն ձիզ դվող ու գինմը կանչեմ որ դղան սնուցանե քեզի համար փարավոնին աղջիկը ըսավ անոր քնա աղջիկը քնած ու իր մայրը կանչեց փարավոնին աղջիկը ըսավ գնոջ ար այս դղան սնուցանե ինձ համար ես քու վարձդ կուդամ գինը արավ դղան եւ սնուցանեց զանիգա երբ դղան մեծավ փարավոնին աղջիկը փերավ զանիգա որ իրեն որդի ըրավ եւ անոր անունը
Մովսես դրավ, քանզի ճուրեն հանեցի զանիգա։ Մսավ, քանզի ճուրեն հանեցի զանիգա։ Ասի է Մովսեսին պատմությունը։ Կտեսնենք, որ Մովսես երբ որ ազատեցավ ճուրեն, ընկղմել են Փարավոնի աղջիկին պատճառով, իր մորը դարձավ եւ իր մայրը սնուցանեց։ Ինչ կխորիկ, միան գատ տվավ իր մայրը իրեն, ոչ երբեք։ Իրեն սորվեցուց Աստծո ջամփաները եւ այդ բաները իր մտքի մեջը տպավորվեցան։ Հիմա այո, երբ որ մեծավ գսե, տղան մեծավ, Փարավոնին աղջիկը փերավ զանիգա, որ իրեն որդի իրավ գսե։ Ուրեմն դեր մասա որ իդ Փարավոնին դունը դարձավ։ Բայց ինչ կբադահի Փարավոնին դունը դառնալեն վերջ։ Կարդանք Գործկարաքելոց 7:22 Գսե Մովսես Եգիպտացիներուն բոլոր իմաստությունով վարժվեցավ եւ զորավոր էր իր խոսքերով ու գործերով։ Այսինքն Եգիպտոսի համալսարանը գնաց։ Հոն իր ուսումը արավ։ Բայց հետո ինչ պատահեցավ։ Դարձնենք Եբրայեցիս 11:24-26 Գսե հավատքով Մովսես երբ մեծավ չընդունեց Փարավոնին աղջկան որդին գոչվիլ, քանզի ավելի աղեկ սեբեց Աստծո ժողովրդին հետ չարչարվիլ, քան թե մեղքին ժամանակավոր զվարճությունը վայելել։ Ավելի մեծ հարստություն սեբեց Քրիստոսին նախադինքը, քան թե Եգիպտոսին քանցերը, վասնզի թիդելով կսպասեր վարձքին հադուցումին։ Okay, կտեսնենք ինչ կդառնա։ Սկիզբը կտեսնենք սկզբնական դաստիարակությունը իր մորմեն գուկա, իր մայրը իրեն գտաստիարակ է։ Հետո գերտա Եգիպտոսի համալսարանը գխորիկ որ իր ծնողքին փապակներ որ Մովսես երթա Եգիպտոսի համալսարանը ոչ բայց քնած եւ երբ որ քնած անդեղը ինչպես Գործկարաքելոցի մեջ կարտածին կսե ամեն գիտությունով լեցվեցավ եւ զորավոր էր խոսքերով եւ կորձերով գսե այսինքն հարաճտի մեծ անոր մեջը շատ լավ եղավ այդ ուսումն առնելով շատ ավելի զորավոր եղավ հիմա ինչ պատահեցավ որ արդյոք Մովսեսը չդարվեցավ այդ ուսումներով ինքսինքը չդեսավ ինքսինքը փամը չգարձեց եւ ինքսինքը չձախեց այդ ուսումին որ ինքը ստացավ Եգիպտոսի համալսարանեն որ մեծավ մասամբ կարելի էր որ աշխարհիկ գիտություն ըլլար երկու բաներ արավ Մովսեսը որոշումներ արավ եւ ադոնք կարեւոր են այստեղ քախնիկն են գսե առաջին Եբրայեցիս 11:24-ի մեջ որ գարտացին գսե հավատքով Մովսես երբ մեծավ գսե չընդունեց Փարավոնի որդի գոչվիլ չընդունեց Փարավոնի որդի գոչվիլ այսինքն ինքը ուզեց բահել այն գրթությունը այն դաստիարակությունը որ իր մայրը իրեն դված էր իր իսկական մայրը իրեն դված էր որ հավատքի մայր մներ անգևերջը երկրորդ բանը որ Մովսես սրավ 25-րդ համարի մեջ որոշեց կսե քանզի ավելի աղեկ սեբեց Աստծո ժողովրդին հետ չարչարվիլ քան թե մեղքին ժամանակավոր զվարճությունը վայելել Աստծո գոմը ուզեց բռնել աշխարհը մեժեց ուզեց ինքը Աստծո ուզած ճամփան քալե եւ աս երկու որոշումները իրեն հաստատ պայեցին իր ճամփորդության մեջ անգևերջը երկրորդ օրինակը որ գտեսնենք մեկը որ քնած աշխարհիկ համալսարան անալ Դանիելն էր պատմությունը առաջին գլխուն 3:21-ի մեջ կգարտանք երրորդ համարի մեջ կսե թագավորը իր ներքինաբեդին ասպանեզին ըսա որ Իսրայելի որդիներ են ու թագավորական սերունդ են եւ իշխաններ են մարդիկ զադե
եւ Թանիելը թակավորական սերունդն էր Հրեաստանի Հութայի ժողովուրդեն, որոնք քերության դարված էին թեպի Փափելոն, կտեսնենք, որ ինքը թակավորական սերունդն էր, այսինքն իր մեջը հաստատ գիտություն կար, դաստիարակություն կար եւ իր մեջը ադիգա իր ծնածորեն մեծած էր ադոր մեջը։ Երկրորդ կտեսնենք 4-րդ համարի մեջ կսե փնավ արած չունեցող քեղեցիկ թեմքով ամեն իմաստության հմուտ ու գիտության դերյակ հանճարեղ եւ թակավորին բալադի մեջ գայնելու կարողություն ունեցող դղակները փերը եւ անոնց քաղտիացիներու քիրն ու լեզուն սորվեցնե։ Ինքը երբ որ եկավ Թանիելը Փափելոն բադանի մներ եւ բայց իրեն մասին հոսքսվի թե քեղեցիկ թեմքով իմաստության հմուտ եւ գիտության դերյակ հանճարեղ անցմներ աստեղը բավական բաներ կա որ Թանիելի մասին որ շատ լավ բաներ են այսինքն ինքը հadouk դաստիարակություն ստացած է որ այս բոլոր բաները ունենա իր մեջը եւ անոնց էր որ թակավորը ուզեց որ ընդրեն եւ այս Թանիելը եւ իր երեք բարեկամները իրենց ուսումը շարունակեցին Փափելոնի համալսարանին մեջ արդյոք իրենց ծնողքին փապակներ որ այսպեսի դեր միերթան ոչ երբեք Եսայի 39:7 գսե քու սեփական որդիներ դալ պիտի արնեն եւ անոնք Փափելոնի թակավորին բալադի մեջ ներքիններ պիտի ըլլան ասիկա մարգարեությունն է Եսայի որ մարգարեացավ թե ինչ պիտի պատահեր եւ ճիշտ այդպես էլ եղավ այսինքն իրենց կամքով չկացին Փափելոն այս տղակը եւ իրենց կամքով չկացին Փափելոնի համալսարանը Եթե շարունակենք պատմությունը պիտի տեսնենք որ այնքան էլ թյուրին չէր այս համալսարանեն անցնիլը երրորդ համարի մեջ կգարտանք ներողություն որ երրորդ համարը չէ ինչ որ քերեցիկոմուտ հանճարեղ իրենց ինչ որ է համարը այն էր որ իրենց ստիպեցին որ իրենց սովորություններեն վազանցնին ճաշերու իրենց գերած ճաշերը իրենց հրյական ասենք թե սովորությունները անոնց վրա ուզեցին որ իրենց մեջ փոփոխություն կատարվի 4-րդ համարի մեջ կգարտանք իրենց գիտությունը ուզեցին փոխել իրենց բաները որ սորված էին բալադի մեջ թակավորական սերունդեն էին ասենք հոն ինչ որ սորված էին ուզեցին անոնք փոխել իրենց վրա եւ 7-րդ համարի մեջ ալ կգարտանք որ գսե Ներքինաբեդը անոնց անունները դրավ Թանիելին Փարդասասար, Անանիային Սետրակ, Միսայելին Միսակ ու Ազարիային Ափետնակով։ Հոստեղը կգարտանք, կտեսնենք, որ իրենց անունները փոխեց, որ իրենց ինքնությունը մորնան։ Այս անունները, որ իրենց տրվեցավ, չասվածներու անուններ էին, Փափելոնի չասվածներուն անուններն էին։ Եվ նույնիսկ իրենց ինքնությունը փորձեցին, որ փոխել տան Թանիելին եւ իր ընկերներուն եւ ինչ կտեսնենք արդյոք Թանիելը եւ իր երեք բարեկամները աստվեցան ասոնցմե ոչ երբեք Թանիելի մասին կգարտանք երբ որ աղոթքի համար թակավորը հրովարդակ անեց որ մեկը պետք չէ աղոթեր ինքը շարունակեց իր աղոթքը եւ նույնպես իր երեք բարեկամները
գրագի մեջ նետվեցան իրենց թիրքին համար եւ այսօր թիմած կտեսնենք որ թե Թանիելը թե իր երեք բարեկամները բոլորնալ հաջողությամբ դուրս եկան այս բոլորեն եւ իրենց այս ասենք երկրորդական կամ ավելի բարձր դաստիարակության մեջ հաջող թիրքեր գրավեցին եւ հաջողությամբ դուրս եկան ինչ էր Թանիելի քաղաքնիկը որ գրծավ ասոնցմե հաղթական դուրս գալ կգարտանք 8-րդ համարի մեջ Թանիելի քաղաքնիկը թե ինչպես Թանիել հաջողեցավ ասոր մեջ կսե Թանիել որոշեց որ թագավորին ազնիվ գերագուրովն ու անոր խմած քինիովը չբղձվի ուստի ներքինաբեդեն թույլտվություն խնդրեց որ ասոնցմով ինքսինք չբղձե կտեսնենք որ սիրելիներ Թանիելը կսե որոշեց որ սխալ բաներ պիտի չնե ինքը սխալ բաներու յետևեն պիտի չերթա հիմա հոս կտեսնենք թե Մովսեսի բարակային թե Թանիելին բարակային երկուքն ալ բարձրակույն ուսումներու դաստիարակության հասան կացին եւ այս բոլորին թիմած կտեսնենք որ հաստատ մնացին եւ քաղաքնիկը այն էր որ Մովսեսը ընդրեց Աստուծո ուզած զնել Աստուծո գոմ գնալ եւ նույնպես կգարտանք որ Թանիելը չարդոնեց որ ոյ մեկ կերպով բղձվի աշխարհի բաներեն որ իրեն վրա կստիպեին հիմա հոս շատ հստակ է որ ծնողներ մեծ կորձ ունին այս բարձր ուսումներուն ժամանակ որ իրենց զավակները երկրորդական հայսկուլեն վերջ շարնագեն կամ չի շարնագեն ուր պիտի երթան շատ դժվար հարց մնա ասիգա որոշելը որովհետև կարելի է որ մեր զավակները պատրաստ չլան Թանիելի եւ Մովսեսի պես որոշում առնելու եւ ադիգա միան մենք ծնողներս կրնանք որոշել դեսնել մեր զավակներու մեջ թե արդյոք որքան հաստատ են իրենց հավատքի մեջ եթե իրենց կրգենք սելով որ փորձենք հուսամ գաչողին հուսամ հաստատ կմնան մեր զավակները արդեն գործընծուցինք եւ անորամար շատ կարեւոր է որ սկիզբեն մեր զավակները դաստիարակենք շիդակ դաստիարակությամբ ճշմարտությունը ինչպես ասենք ինչ պետք է դաստիարակենք եւ գհուսամ որ երբ որ հասնին այս տարիքին եւ պետք է ավելի բարձրակույն ուսումներ ստանան եւ երթան Բաբելոնի կամ Եգիպտոսի համալսարանները կարենան Թանիելի եւ Մովսեսի պես հաստատ թիրքը բռնել եւ որոշումներ առնել որոնք իրենց պիտի օգնեն որ աշխարհի ամբարոյական եւ անաստված այս դաստիարակության մեջ իրենք ոչ մեկ կերպով շեղին եւ անոնց հարին հիմա ինչպես որ Մովսես եւ Թանիել շատ մեծ մարդիկ եղան ցեզիսեմ եթե մեր զավակները այդ հիմքը ունենան եւ երթան բարձրակույն ուսումներու ինչպես ասենք բժշկական դպրոց օրինակը որ բերի եւ անորմե հաղթական դուրս գան ցեզի գրնամ ասել որ մեծ հերոսներ կրնան դառնալ Աստուծո парքին Աստուծո թագավորության համար բայց անոր թիմած մենք պետք է դերոճմեն իմաստություն խնդրենք որ մեզի դա որ գարենանք զանազանել կշռել ինչ ընդրություններ որ կան մեր արչեւը եւ մեր զավակներուն շիդակ ուղղություն տալ
որովհետև գաբրինք խավար աշխարհի մեջ եւ մեզի դրված է որ այս խավար աշխարհի մեջ լույսերը լանք եւ լույսերը լալու համար շատ զորավոր գրակ energy զորություն պետք է եւ այդ զորությունը միան Աստծո խոսքին ճշմարտություններեն գուքա երբ մենք այդ ճշմարտությունները մեր զավակներու մեջ կտնենք իրենց մանկութենեն որ անոր վրա աջին եւ մեծնան եւ վերջավորությանը լան Մովսեսներ եւ Թանիելներ աղոտ կսե որ այդպես լա անշուշտ այս բոլոր բաները որսի տաստերագության մասին մեր զավակներուն համար էր բայց մեզի համար է հուսամ որ մենք արդյուն եւս կասկլանք այս բոլոր գերերու մեջ եւ դերոջ համար փայլուն լույսեր գտարնանք մեր շրջանակներն Տերը օրհնե բոլորին